ձեզ, մենք այսօր կստանանք աղի բյուրեղիկներ ջրի, աղաջրի լուծումից։ Մեզ պետք է ապակե տարա, աղ, բաժ կթալ, որպիսի խառնենք, մեղ, մետաղետ մեղ, թել և մատիտ, կամ ձող, ուրիշ տեսակի։ Մեզ, առաջինը, մենք որ անենք, աճեցնենք բյուրեղները, մեզ պետք է մատիտի հետ պատատել մեխը։ Եվ մեր աղաջուրը պատրաստ է, պետք է մեխը ընկղմել ջուրը։ Թող պետք է մի քանի շաբաթ կամ մի քանի օր սպասենք, որ աղակալի մեխը։ Շուտ եւ այսպես մեր փորձն արդեն ավարտված է, թելը եւ մեխը աղակալել է, տեսեք, տարեն նույնպես աղակալել է, իսկ ջուրը օքսիդացել է եւ փոշի օքսիդա։ Դե ինչ կհանդիպենք։